Noiembrie 20-ին ձեռամբ Գուգարաստեմի առաջնորդ Տեր Հովնան Եպիսկոպոս Հակոբյանի վերաուծվեց Սպիտակի տարածաշրջանի Լեռնանց համայնքի Սուրբ Մինաս եկեղեցին։ Աղոթատունը կառուցվել է 1870 թվականին, զանգակատունը ավելի ուշ 1910-ին։ 88-ի երկրաշարժից հետո Սուրբ Մինասը խոնարհվել է, սակայն երբեք չի դադարել նվիրական սրբատեղի լինել։ Անցած տարիների ընթացքում բնակիչները ժամանակ առ ժամանակ փորձել են իրենց միջոցներով վերականգնել եկեղեցու շինվածքը, սակայն գումարը չի բավարարել և ամեն անգամ գործը ավարտին չի հասել։ Կարծես թե աստվածային նախախնամություն կա այս օրը, երբ Հայաստանի այս առաքելական եկեղեցին տոնակատարում է տոն ամենայն սրբոց, հնոց և նորոց, հայտնից և անհայտից, որ է բոլոր սրբերի տոնը։ 2019 թվականին Գարեգին երկրորդ ամենայն Հայոց Հայրապետի օրհնությամբ համայնքի բնակիչները միավորվել են Սուրբ Մինասը հիմնովին վերականգնելու գաղափարի շուրջ և սկսել շինարարությունը։ Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցու և տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Օվսե Քահանա Հովանիսյան ուրախությամբ փաստում է, որ համախմբվածության և նախանձախնդրության բացառիկ օրինակ են ցույց տվել Լեռնանց համայնքի բնակիչները մեծից փոքր։ Երբ որ կառուցվում էր եկեղեցին, վերակառուցվում էր եկեղեցին, ամբողջ համայնքը մեկ մարդու նման ոտքի էր կանգնել և թե ձմռանը, թե ամռանը, թե գարնանը, թե աշնանը բոլորը միահամուր կերպով աշխատանքներ էին անցկացնում եկեղեցում։ Եվ ուրեմն անհատներ չպիտի շեշտադրենք, պիտի շեշտադրենք ամբողջ համայնքը։ Գյուղը հիմնադրվել է 1860-ական թվականներին, առաջին բնակիչները եկել են Համամլու գյուղից, Պարսկաստանի խոյ, Սալմաստ, գավառներից եկած գաղթականների սերունդներից են եղել։ Գյուղը տեղակայված է Փամբակի Լեռնաշղթայի հովտում, այս տարածքով ժամանակին անցել է ռազմավարական նշանակություն ունեցող խճուղային ճանապարը, որն ապահովել է նաև Թիֆլիս-Երևան կապը։ Պատահական չի, որ ես գեղեցիկ մեզ նվիրել է։ Մեր օրեն սահմանումն աստեղա թե չէ, նրա ջանքերի շնորհիվ, մեր աշակերտների շնորհիվ, գյուղի հասարակության ուշադրության շնորհիվ եկեղեցին ես գեղեցիկ պատկերն ասած են։ Չնայած նա երկրաշարժի ժամանակ հարուքանդել եղած ժամանակ իր դերը պահել է որպես հավատի միջոց։ Պետք է հավատք ունենք, որ մեր ազգը խախանդվի ու աշխարհին թող խաղաղություն ունի, մեր հայ ազգի, մեր զինվորիներ խաղաղություն, խաղաղ պոստեր, կապույտ երկինք, կանաչ դաշտեր։ Դարձավ աշխարհություն տա մեր ժողովրդին, բարությունը թող իշխի գյուղին, սերը, միությունը։ Հավարդ վերաուծման արարողության սրբազան հայրը օրհնեց ներկաներին գնահատանքի, օրհնության և երախտիքի խոսք ասաց եկեղեցու բոլոր բարերարներին։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։